2019 թվականին Samsung ընկերությունն արտադրում է ճկուն և ցալվող էկրանով աշխարհում առաջին սմարթֆոնը։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ։ Բաց TV-ի եթերում կրկին բաց ֆուտբոլ հաղորդաշարն է։ 3 տարածվեց պաշտոնական հայտարարություն վերջապես Հայաստանի ազգային հավաքականը ունի նոր գլխավոր մարզիչ։ Նոր գլխավոր մարզիչը նշանակվել իսպանացի Խոակին Կապարասը։ Ներկայացվեց, որ պարոն Կապարասը ունի մարզչական մեծ փորձ, բազմափորձ մարզիչ է, հիմնականում իսպանական ակումբներում, տարբեր ակումբների գլխավոր մարզիչն է եղել։ Նա իր մարզչական գործնեությունը սկսել է 1998 թվականից և մարզչական գործնեությամբ զբաղվել է մինչև անցած տարի, 2019 թվականը։ Եվ նշվում էր, որ ռեկորդակիր է Սևիլյայի գլխավոր մարզչի պաշտոնում անցկացրած խաղերի քանակով։ Նա մարզել է այնպիսի ակումբներ, հանրաճանաչ ակումբներ, ինչպիսիք են Սևիլյան, Մալյորկան, Դեպորտիվոն, Բիլբաոյի Ատլետիկը, ինչպես նաև աշխատել է Շվեյցարիայում 20-ամաքս ակումբի գլխավոր մարզիչն է եղել և վերջին տարիներին Կատարում, 1 տարի Շվեյցարիայում և 2011 թվականին Շվեյցարիայում եղել և ընդամենը 2017 թվականին, եթե չեմ սխալվում, Կատարում։ Հայաստանի հավաքականի նրան նշանակված նորանշանակ մարզչի մասին մտորումներով այսօր մեզ հետ կիսվելու է հանրաճանաչ հայ ֆուտբոլիստ, 16 տարեկանում պրոֆեսիոնալ ֆուտբոլում իր նորամուտը նշած Աբովյանի կոտայքի կազմում, հետագայում տարբեր տարիներում Հայաստանի գլխավոր առաջատար թիմերում հանդես եկած, Իսրայելում, Բեյրութում, Ղազախստանում, Պարսկաստանում հանդես եկած ֆուտբոլիստ և այսօր էլ վերջապես Պարսկաստանում որպես ֆուտբոլիստ, ապա նաև որպես մարզիչ հանգրվանած Համլետ Մխիթարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նշեմ, որ Համլետը 1994 թվականից, այսինքն մեր հավաքականի հիմնադրման օրվանից մինչև 2008 թվականը հանդես է եկել Հայաստանի գլխավոր թիմում, մեր երկրի ազգային հավաքականում, ինչպես նաև 91 թվականին դեռևս ԽՍՀՄ-ը չփլուզված վիճակում հանդես էր գալիս նաև ԽՍՀՄ հավաքականի կազմում։ Եվ այսպես, Համլետ, ողջունում եմ ձեզ մեր տաղավարում և հենց միանգամից ձեր կարծիքը վերջին, ուրեմն նշանակման մասին, նշանակումը, այո, երեք ասեցին պաշտոնապես, որ ունի արդեն հավաքականը գլխավոր մարզիչ, դա շատ լավ է, քանի որ հլը դեռ 6 ամիս ժամանակ կա, մինչև ազգերի լիգան սկսելը, և մարզիչը ժամանակ ունի համ հավաքականի ֆուտբոլիստներին տեսնելու, ու ինչքան գիտեմ, մեր հավաքականը պատրաստվում է դաժե ընկերական խաղերի։ Մարզիչի մասին ինչ կասեմ, ինքը իրոք շատ մեծ փորձ ունի, 22 տարվա մեջ մարզելով իսպանական Լա Լիգայի բարձրակարգ, ու ոչ թե բարձրակարգ, կարելի ասել մեջտեղի թիմերին, Դեպորտիվոն, Ատլետիկո Բիլբաոն, Սևիլյան, որը որ հիմա ուժեղագույների կազմում է, բայց կա մի հատ խնդիր, փորձի հետ մեկտեղ ինքը 22 տարվա մեջ ոչ մի, ասենք, ձեռքբերում չի ունեցել։ Այո, նշվում է այդ բազմափորձ լինելը, բայց որևէ նշում չկա, որպես մարզիչ, ինչ հաջողությունների է հասել։ Հաջողությունների հենց այդ է ամենակարևորը, որ ասենք 22 տարվա մեջ ոչ մի հաջողությունների չի հասել, և ինչքան իմ տեղեկություններով ես գիտեմ, ինքը երբ որ գլխավորել է Մալյորկան բարձրագույն խմբից Լա Լիգայից ընկել է սեկունդա։ Դա 2011 թվին է եղել, եթե չեմ սխալվում։ Ճիշտ ասած, այտենց չեմ կարա ասեմ ճիշտ թվականները, բայց գիտեմ, որ ինքը եղել է գլխավոր մարզիչ և թիմը ընկել է։ Բայց ստեղ
vor încă porțuni, da, țuța tali, xanier cu tarva meci, vor încă miști, așhatan ca un ețel, marzela. Pe cea de oțuner, ca vons că linii ira gorțuneițuna aia stani hava ca canum, deșvara asele, jamana ca țuis căta, vor avea te fsareli, hete vumci. U asem mi banel vor esorva mer Hayastani havakakani yenthakhumbe vorteg vor Hayastani havakakanna shat djvar martsakisner en angel vorovhetev te Vrastana te Makedonian meng bolores hishumenk antsas tari irank durs ekan irants yenthakhmberum arachi tegov Mă Makedonian mer yenthakhmbum mer mer Makedonian mer heter ճիշտ ա մենք ստեղ 4-0 հաղթեցինք Վրաստանը իրա ենթախմբում առաջ տեղով դուրս եկավ ու երկու հավաքականներն էլ շատ ուժեղ են Էստոնիան էլ ոնց որ ասած թույլ հավաքական չի նվերջի մեր համար տեսնելով մեր հավաքականի վերջի այս խաղերը ուզում եմ ասեմ որ շատ դժվար կլինի մեր հավաքականի համար իսկ մարզիչից ինչ է կախված Ճիշտ ասած պետք է համբերենք ու սպասենք տեսնենք ոնց կլինի բայց շատ ուրախալիա որ արդեն մեր հավաքականը առանց մարզիչի չի ունենք գլխավոր մարզիչ Դե գիտեք ինչ եթե կարծիք է սպիսի եթե մեր ամբողջ նպատակը այն է որ հավաքականը առանց գլխավոր մարզիչ չմնա դա նպատակ չէ Da, e la ճիշտ, որովհետև գիտեք ինչ, եթե մենք օրինակ մարզիչ ենք բերում, ուղղակի որ մարզիչ ունենանք, ոչ յան ազգանունով, ոչ որ յան չլինի, օտար լինի, ես մեկ սենց մեկ վարկյան ինչ կներեք, այսինքն դուրս եկավ մեր ամբողջ վերջի խաղերի ձախողումը, դուրս եկավ որ Աբրահամ Խաչմանյանն է մեղավոր։ Դուք որպես ֆուտբոլիստ, ապա նաև որպես մարզիչ 2014 թվականից ծավալում եք մարզչական գործունեություն 2014 թվականից ավարտել եք ֆուտբոլը Պարսկաստանում ֆուտբոլի մի անգամից անցել եք անցել եք մարզչական գործ որպես մարզիչ դուք ձեր կարծիքը արդյոք Աբրամ Խաչմանյանն էր մեղավոր իմ կարծիքով որ ոչ կամ Արմեն Գուլբուդաղյանը որովհետև Աբրամ Խաչմանյանը երբ որ հավաքականը ընդունեց այնտեղ մի քանի օրերի ընդբան կար ժամանակ կար 3 օր մի քանի օր դրա համար ժամանակ կա որ հավաքականը ընդունի ամեն ինչը հապճեպ կատարվեց եւ ինչքան ես գիտեմ Աբրամ Խաչմանյանի հետ պայմանավորվածությունը եղել էր որ պիտի շարունակեր անկախ արդյունքից բայց դուրս եկավ վերջում այնպես որ մեղավորը դուրս եկավ Աբրամ Խաչմանյանը ես չեմ ընդունում որ նա է մեղավոր որովհետեւ բացի դրանից շատ բացեր կային բայց կա այն ինչ որ կա Եվ հիմա մենք բերել ենք արտասահմանցի մարզիչ ու անիմիջալոց արտասահմանցի մարզիչի միակ ձեռքբերումը ֆուտբոլում նշվում էր որ նա բացահայտել է Ռամոսին Գիտեք ինչ ֆուտբոլում կան մարզիչներ որոնք որ ասենք օրինակ կարողանում են պատրաստել ֆուտբոլիստներ Ֆուտբոլում կան մարզիչներ, որոնք որ աշխատում են արդյունքների վրա։ Դե լավ արդյունքա 22 տարին Ռամոսին բացահայտել, ի՞նչ է։ Դե եթե մենակ այդ հաջողությունն է, ես չեմ իմանում մեր ֆեդերացիան ինչի մասին է մտածում։ Իսկ ով գիտի մեր ֆեդերացիան ինչի մասին է մտածում։ Եթե մենք ուղղակի որպես մարզիչ ենք վերել, չենք վերել, որ մեր հավաքականը շարունակություն ունենա մասնակցի Եվրոպայում մասնակցի ազգերի լիգայում հասնի բարձր արդյունքների դա ուրիշ նպատակ է բայց եթե վերել ենք ուղղակի որպես մարզիչ դա լրիվ ուրիշ նպատակ է գիտեք այստեղ խնդիրը այսպիսին է կարևոր չի ու մենք բերում մարզիչ ցանկացած պարագայում պետք է նշվի ուր ենք գնում ինչու ենք գնում ծրագիր է պետք դրա համար ունենալ որ ասենք այդ ծրագրով շարժվել Իսկ նշաձող հայտարարվում է դուք նկատել եք ինչ որտեղ որ եթե ապա օրինակ մեր գլխավոր նպատակը ի՞նչն է եթե մենք չհասնենք մեր նպատակին մեր դրածին ի՞նչ ենք անելու մեր ժամանակ երբ որ մենք խաղում էինք ասենք
Եվ որ գալիս էր, ասենք, հավաքականը հավաքվում էր ու պետք է սկսենք արդեն նոր մրցաշրջանը, օրինակ, այն ժամանակ ազգերի լիգա չկար, ասենք, Եվրոպայի կամ աշխարհի խաղերը, որ ենթախմբերում արդեն կար, մեր առաջ միշտ դրված էր լինում, անկախ ամեն ինչից, ինչ պատգրուպա էր, ոնց էր, մեր առաջ միշտ դրված էր լինում, որ մենք պիտի անպայման ենթախմբից դուրս գանք. Ճիշտ է, դա մեզ չի հաջողվել. Բայց մեր առաջ դրված է եղել միշտ այդ նպատակը։ Ես հիմա չեմ անում նպատակը, ծրագրերը։ Բայց այդ նպատակը նաև հայտարարվում է։ Հայտարարվել է համ ֆուտբոլիստներին, համ տելևիզորով, համ ամեն ինչով, բայց հիմա ես չեմ իմանում ինչ է նպատակը, ծրագրերը, ինչ է, ոնց է, որովհետև նորից եմ ասում, ծրագիր ես չեմ տեսնում։ Ճիշտ է, ես երկար ժամանակ չեմ եղել քաղաքում, հետևել եմ միշտ ասենք սայթերով, բայց հիմա երբ որ ես գտնվում եմ Հայաստանում, հետևում եմ։ Իմիջայելուց քաղաքում լինելը պարտադիր չի, որ ծրագիրը, ծրագրի մասին ասենք, էլի։ Հա, հետևում եմ։ Մենք որ քաղաքում ենք եղել, լսել եք։ Չէ, հետևում եմ, ինչ եմ ուզում ասեմ։ Մի շաբաթ 10 օր առաջ ես գնացել էի օրինակ նայում էի Հայաստանի առաջնության, ասենք շատ կարևոր խաղ, Արարատ Արմենիան խաղում էր Արարատի հետ։ Եվ դաշտում կար 3 հատ հայ ֆուտբոլիստ։ Մի հոգի խաղում էր Արարատ Երևանից, 2 հոգի խաղում էին Արարատ Արմենիայից։ Ուզում եմ ուղղակի հարց տամ մեր ոչ թե միայն ֆեդերացիային, ոչ թե միայն մեր մարզիչներին, ինչի հիման վրա են ուզում մեր հայկական ֆուտբոլը զարգացնեն, երբ որ դաշտում խաղում է 2 կամ 3 հայ ֆուտբոլիստ։ Իսկ ժամանակին ես ճիշտ է շատ եմ հեռու գնում 10-12 տարի առաջ, երբ որ հավաքականը խաղում էր, հիմնական ֆուտբոլիստները խաղում էին Հայաստանից։ Իմիջայելոց լուսահոգի արժանահիշատակ Պորտերֆիլդը։ Ես հենց այդ թեման եմ ուզում խոսամ, 2008-2007 թվին, երբ որ Պորտերֆիլդը Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչն էր, 3 հոգի ֆուտբոլիստ կային, որ խաղում էին արտասահմանում։ Մեկը ես էի, մեկը Կասպարով Գևորը, որը խաղում էինք մենք Պարսկաստանում, և Բերեզովսկին էր։ Մնացած բոլոր ֆուտբոլիստները, եթե կարող են նային կազմերը խաղերի, բոլորը Հայաստանում խաղացող ֆուտբոլիստներ էին։ Եվ սկսեցիք հրաշքներ գործել։ Եվ սկսեցինք հրաշքներ գործել։ Խաղում էին նույն Արզումանյան Ռոբերտը, Կարեն Դոխոյանը, Հովսեփյան Սարգիսը, Աղվանը, Ալիկը, բոլորը խաղում էին Հայաստանում։ Արտուրը Ոսկանյան, հիմնական կորիզը Հայաստանում էր, բայց հիմա ես չեմ տեսնում Հայաստանում ֆուտբոլիստներ, որոնք որ կարան այդ տոնը տան ֆուտբոլում, որովհետև իրանք իրանց ակումբում չեն խաղում։ Հետո զարմանում եմ ես ուղղակի, ասում են մենք լիմիտ ենք դրել, լիմիտ են դրել ում վրա, հայերի վրա։ Դե չգիտեմ ով է լիմիտ։ Ֆեդերացիան լիմիտ է նշանակել օտարների վրա, բայց դա օտարների վրա չի նշանակած լիմիտը, լիմիտը նշանակած է հայերի վրա։ Եթե մի թիմում 10 հոգի լիգաներ ալնում, մի հոգի հայ, դա նշանակում է լիմիտը հայերի վրա է։ Կարող ենք ասել, որ Հայաստանի առաջնությունը վերածվել է Երևանի բաց առաջնության։ Համ բաց առաջնության, ասենք ճիշտ է։ Գանձասարը մի հատ ինչ ունենք, Լորեն ունենք, մեկ էլ Շիրակն ունենք, որոնք խաղում են։ Գանձասարն էլ է Երևանում պարապում, Երևանում է խաղում։ Եվ Շիրակ ու Լորի։ Հետո շատ մեծ խնդիր է մեր երիտասարդների համար։ Օրինակ Պարսկաստանում օրենք կա սահմանված, որ առաջին լիգայում ընդհանրապես օտար իրավունք չունի խաղալու։ Ինձ թվում է ամենակարևոր խնդիրներից մեկը հենց դա է, որ մեր մոտ Հայաստանում նույնպես առաջի խմբում լիմիտ դնեն, որ ընդհանրապես օտար չխաղա։ Ավելի լավ է խաղան այդ 17, 18, 19, 20 տարեկանները, քանզի թե օտարները գալիս են։ Ես տեսնում եմ հիմա, ասենք առաջի լիգայի խաղերը եմ գնացել, օտարները ոչինչով։ Եվ ինչ եք տեսել։ Օտարները ոչինչով չեն տարբերվում, եւ ավելի շատ վատ բաներ եմ տեսել։ Չեմ անում, պետք է այս հարցին ճիշտ լուծում տվացվի, որովհետև ֆեդերացիան պիտի տա, ով ֆեդերացիան, հենց ֆեդերացիան պիտի տա, որովհետև շատ մեր լավ երեխաները ճիշտ այսօր ծառայում են հիմա բանակում։ Այն ինձ թվում է հայկական ֆուտբոլը կամաց-կամաց վերածվում է
tuni toșacaruneri, tuni internati. Mer ժամանակ օրինակ խնդիրը ինչու՞մ էր, ճիշտ է, հիմա էլ կա այդ բանակի կենտրոնական մարզական ակումբը, որը հիման վրա մեր հավաքականի, ասենք լավ ֆուտբոլիստները, որ չծառայեն, խաղում են. Բայց այն ժամանակ, երբ որ մենք խաղում ենք ու ավելի վատ տարիներում ենք խաղացել 93-94 թվականին պատերազմական, բոլոր ակումբներին թույլատրված էր 2-ից 3 ֆուտբոլիստ լավ, որը որ երիտասարդ է, որը որ ապագա ունի, չտանեին բանակ։ Պլյուս դրա հետ մեկտեղ կար բանակի կենտրոնական մարզական ակումբը։ Այսինքն այդ 50 հոգի, այդ 40 հոգի ֆուտբոլիստներից միշտ հավաքականում խաղում էին 15-16 հոգին։ Բայց խաղում էին։ Խաղում էին։ Ես այդ ժամանակ կարող եմ ասենք sense թվարկել, նույն Տոնոյան Արամայիսը, նույն Հարություն Աբրահամյանը, նույն ես, նույն Շահգելդյան Արմենը, մյուս ֆուտբոլիստները բոլորս ծառայում էինք որպես գրանցված էինք ՑՍԿ-ում, բանակի կենտրոնական։ Ծառայում էինք որպես ֆուտբոլիստ։ Ֆուտբոլիստ։ Ճիշտ է, մեզ ասում էին, ձեր մենք ձեր տեղը կծառայենք, ձեր ծառայությունը կանաչ դաշտում է։ Եվ կար բանակի կենտրոնական մարզական ակում, որտեղ որ հիմնականում լինում էին երիտասարդական ֆուտբոլիստները, ասենք 18-19 տարեկանները։ Այդ 40-50 հոգին ու այդ այդտեղ շարունակվում էր։ Հիմա պետք է թող 40 չլինի, թող 100 լինի։ Պետք է դրա լուծումը պետք է ճիշտ։ Իսկ հիմա եթե 100 ֆուտբոլիստ կգտնենք Հայաստանում, հայ, թող 100 լինի, ի՞նչ խնդիր կա։ Գիտեք ինչ, մենք ֆուտբոլիստներ կգտնենք, բայց երբ որ նորից եմ ասում, լիմիտը առաջի լիգայի վրա ու բարսագույն խմբի վրա, ուզում ես թիմումը 10 հոգի, 20 հոգի լիգիաներ ունեցի, բայց ոչ թե, ասենք, դաշտում 10 հոգի խաղան, 11 հոգի, թող դաշտում 5 հոգի խաղան, օտարին փոխարինի օտարը, այն 6 հոգին թող հայաստանցի ֆուտբոլիստը լինեն, որ կարողանան համ հավաքականին օգուտ տան, համ ասենք իրանք տեղ ունենան աճելու։ Իսկ մեր մոտ ոնց են անում, բարձագույն խմբում այն օտարը, որը որ չի մասնակցում, մյուս օրը կամ դրա առաջ օրը ինքը խաղում է առաջի լիգայում, այսինքն մեր հայ ֆուտբոլիստները ոչ մեկ չեն խաղում, նստած են լինում, ասենք, նստարանին, իսկ ֆուտբոլիստը չխաղալով, բոլորս էլ գիտենք, որ լավ ինքը համ խաղային փորձ չի։ Դրա վառ օրինակը ՕՆ-ն էր, երբ որ աշխարհի առաջնությունում բացահայտում էր 18 տարեկան ՕՆ-ը, հա, հետո տարան Ռեալ Մադրիդ, նստեց պահեստայինների նստարանին ու հիմա այդ նույն հարցը գալիս է օտար մարզիչ, ինքը ունի ժամանակ 6 ամիս ու ինքը պետք է նայի, ինքը Հայաստանի հավաքականի մարզիչն է, ճիշտ է, ինքը պետք է այդտեղից ընտրի, ասենք, Հայաստանի ֆուտբոլ, ինքը կընտրի օտար, իսկ եթե դաշտում չեն խաղում հայաստանցի, ինքը ում պետք է ընտրի, ում պետք է նայի, ամբողջ խնդիրը դրանումն է, ամբողջ խնդիրը։ Հարգելի Համլետ, կարճ ընդմիջումից հետո կշարունակենք մեր զրույցը, հետաքրքիր զրույց է ստացվում ըստիս, հիմա գովազդային ընդմիջում անենք։ 1950 թվականին Kenwood ընկերությունը ստեղծում է նորարար խոհանոցային մեքենան։ Անգլիական Kenwood ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Անցանք մի դաշտ, որտեղ բազմաթիվ կարծիքներ են հնչում, դա լեգիոնականների դաշտն է, լեգիոնական մարզիչներ, լեգիոնական ֆուտբոլիստներ, այսինքն օտարազգի, օտար քաղաքացիություն ունեցող ֆուտբոլիստներ եւ մարզիչներ, իմ մոտ այնպիսի տպավորությունն է, որ մեր մոտ մի տրադիցիա է, այսպես ավանդույթ է ձևավորվել հայկական ֆուտբոլում, միշտ վատը ավելի վատի հետ համեմատել, ավելի վատը վատթարագույնի հետ համեմատել, միշտ միջակությունը գլխավոր արժեք ընդունել, որ ասենք թե հիմա կապարասին քննադատողներին ասում են, բա գիտեք, բա Գվարդիոլայի կամ Կլոպի մակարդակի մարզիչ չէր գալու Հայաստան, եթե չէր գալու, ուրեմն միջինին, հա, կամ որևէ ֆուտբոլիստի մասին խոսելիս, իսկ բարձրակարգ ֆուտբոլիստը կգար Հայաստան ֆուտբոլ խաղալու։ Իսկ ինչի համար չի գա, որ։ Իսկ ինչի համար չի գա։ Չէ, ես ասում, դա իմ կարծիքը չի։ Ես
virtual, հարթակներում, հնչող կարծիքներ, նա դեդուք էլ համոզված եք, որ կապարասի նշանակումից հետո ամբողջ օրը երեք և այսօր առավոտյան և ամբողջ գիշեր քննարկում է եղել է։ Եթե սենց մի հատ խնդիր կա, եթե մենք պիտի նշանակենք ոչ բարձրակարգ մարզիչ, ուրեմն մենք նպատակ չունենք ֆուտբոլի մեջ։ Այո, ուրեմն դա նշանակում է մենք ուղղակի ուզում ենք գոյատևել, ուղղակի ուզում ենք ոնց կա տենց էլ մնա։ Իսկ եթե մենք նպատակներ ունենք, մենք պետք է համ բարձրակարգ մարզիչ նշանակենք, համ բարձրակարգ լեգիոներներ բերենք, որովհետև ինչ խոսքը գնում է լեգիոներների մասին, իրանք անպայման պետք է բարձրակարգ լինեն, որ մեր հայ ֆուտբոլիստները կարողանան այդ բարձրակարգ լեգիոներներից ինչ որ խաղերից պարապմունքներից կարողան։ Նույնը մարզիչները պետք է անպայման բարձրակարգ լինեն, մեր հայ մարզիչները տեսնեն սովորեն։ Հայ մարզիչներն էլ նույնը, ասենք օրինակի համար, ես հիշում եմ, երբ որ Պարսկաստանի հավաքականը եկել էր Հայաստան հավաքի աշխարհի խաղերից առաջ, Կարլոս Կերուշն էր գլխավոր մարզիչը, մեր բոլոր հայ մասնագետները, մարզիչները գալիս էին ու պարապմունքներին նայում, տեսնում էին, գրում էին, ինչ-որ մի բան ուզում էին սովորեն։ Դա շատ կարևոր է։ Բայց ասենք, եթե նորից եմ կրկնում, մենք ոչ մի նպատակ չունենք, իմ կարծիքով… Կամ նպատակ ունենք, որ ֆուտբոլի հետ կապ չունի։ Դա էլ կարա լինի, դա էլ կարա լինի։ Բայց ուղղակի… Մենք չէ, էլի, կոնկրետ… Բայց նորից եմ ասում, մենք իրոք միշտ լավ ֆուտբոլ ենք ունեցել, ու առաջ գնալու փոխարեն մենք միշտ… Բայց ցավալի է, որ անցյալ կատարյալով ենք խոսում, լավ ֆուտբոլ ենք ունեցել… Մենք հետ ենք գնում, իրոք հետ ենք գնում… Էլ հետ գնալու տեղ կա, հետևը արդեն է տեղ չկա… Հիմա ամբողջ խնդիրն էր անումնա, որ այս պակալենին էլ արդեն ասենք վերջացնում են… Նույն Մխիթարյանը, նույն Ղազարյանը, Բիզելին վերջացրեց, արդեն վերջացնում են։ Դրանից հետո ոնց ա լինելու, ինչ ա լինելու, այդ է շատ, ասենք, որ սկսում ես մտածել, շատ ցավոտ ա լինում։ Է, մի մտածեք։ Իսկ ինչ ասենք… Որ ցավոտ չլինի։ Դե, ամբողջ խնդիրը հենց դրանում ա։ Նորից եմ ասում, մեզ պետք ա լավ ու առողջ ու ճիշտ ծրագիր։ Գիտեք ամենացավալին որն է, ես որպես անձ նաև, որպես մարդ շատ ցավում եմ, կապարասի, խաղակին կապարասի առիթով շատ ցավում եմ, որ մարդը ունի շատ լուրջ հիվանդություն, շատ լուրջ հիվանդություն, որ նրա մոտ ախտորոշվել է անցած տարի, դա նշվեց և հայտարարվեց բազմաթիվ լրատվամիջոցներում որպես Սևիլյայի անեծք, ասենք Սևիլյայի նախորդ, մինչև կապարաս եղած մարզիչի մոտ այլ լուրջ հիվանդություններ ախտորոշվել, պարոն կապարասի մոտ, իրոք եմ ասում, որպես անձ շատ ցավալի է, որ իրա մոտ այդ հիվանդությունը կա, քրոնիկ լեյկոզ, որ իրոք ցավալի հիվանդություն է, և շատ հետաքրքիր է, ինչ հույսով են էլի մեր չինովնիկները, իրանք չգիտեն, կամ ինչ հույսով են այս մարդուն, համ միգուցե նաև բերել տանջում։ Եթե ինչ, իրոք շատ ցավալի է, դա այս պարագայում մենակ իրան առողջություն կարող ենք ցանկանալ։ Ես էլ անխոս։ Մենք ունեցել ենք Հայաստանում, Հայաստանի հավաքականում այդպեսի գլխավոր մարզիչ, բայց դա եղել է Պոտերֆիլդը, ու դա միակ դեպքն է եղել, ու իրոք եմ ասում, Պոտերֆիլդ Հայաստանը չի ունեցել, ու իմ կարծիքով չի ունենա։ Որպես ոչ թե մարզիչ եմ ասում… Չէ, եթե մտայնությամբ շարժվենք, այո, Պոտերֆիլդ չի էլ ունենա։ Չի էլ ունենա, որով հետև ոչ թե ես միայն որպես մարզիչ եմ ասում, որպես մարդ, որպես մարդ, որպես անձնավորություն, նա առաջի իսկ օրվա ոտք դրած Հայաստանում, ես նրան ճանաչել եմ ու մեր հարաբերությունները շատ-շատ սերտ է եղել, շատ մտերիմ է եղել, ու ես շատ բան եմ իրանից սովորել, թե ֆուտբոլում, թե մարզչականում, թե ամեն ինչում, ու ես միշտ, ոնց ասեմ, միշտ հիշում եմ նրան։ Հիմա ինչ նպատակով եմ բերել այս ամեն ինչը նորից իմանալով, այս ամեն ինչը, Պոտերֆիլդի մահանալուց հետո Հայաստանի հավաքականի մեջքը կոտրվեց միարժամանակ, մինչև որ, ասենք, Վարդան Ամինասյան
ընդունեց թիմը, նոր կարողացավ այդ թիմը շարունակել. Հիմա այդ նույն հաջողությամբ ամեն րոպե կարող է Հայաստանի հավաքականը մնա առանց մարզիչի, ամեն րոպե. Ինձ գիտեք ինչն է հետաքրքիր, բացի այն, որ Հայաստանի հավաքականը ամեն րոպե կարող է մնալ առանց գլխավոր մարզիչի, որովհետև այն կեղտոտ է, այսպես ասած, հիվանդությունն է, որ ցանկացած պահի կարող է սրվել, գլուխ բարձրացնել եւ այլն։ Ուղղակի հետաքրքիր է, այդ պայմանագրում նաեւ հաստատ կետ նշած կլինի, որ բոլոր բժշկական ծախսերը ֆեդերացիան վերցրել է իր վրա։ Ճիշտն ասած, եթե այդպես չի, թող հրապարակեն պայմանագիրը, չեմ ասում հրապարակեն, ինչ աշխատավարձի չափ է նշանակվել, ինչ պայմաններ, թող հրապարակեն պայմանագրին գլխավոր կետերը, պարտականություններ, պարտավորություններ, այստեղ կա նաև ինչ-որ մի հատ փոքր մանիպուլյացիա, որ կարող է նաև պարոն կապարասի ընկերները, որոնք ստեղ են, լավություն են արել, նրա բուժման ծախսերը գոնե Հայաստանի ֆեդերացիայի հաշվին անելու։ Մենք հիմա ձեր այս ասացից ես արդեն ուրիշ ենթադրություններ եմ սկսում անել, որ մենք ենթադրություն անելը եւ կարծիք հայտնելը ցանկացած անձի իրավունքն է։ Մենք արդեն կարելի է, եթե այդպես լինի, ես նորից եմ ասում, ոչ մի հրապարակում, ոչ մի բան չկա, բայց եթե այդպես լինի, այսինքն մենք չենք գնում մեր ֆուտբոլը զարգացնելու, մենք գնում ենք արդեն լրիվ ուրիշ ճանապարով, ախպերանկերային ճանապարհով, լրիվ արդեն ուրիշ, որը մոտեցնում է թաթիկներ ձեռքեր կտրելու, դա է, դա հենց դեպի դրան է գնում, նորից եմ ասում, ասում չգա մինչև վերջ, ոչ մի բան չի կարա։ Գիտեք ինչ, պանդորայի արկղի նման է այսօր ՀՖՖ-ն, մինչև չի բացվում, չգիտես մեջն ինչ։ Հենց այդ է ամբողջ խնդիրը, ու նորից եմ ասում, ես չեմ ուզում սենց շատ ծավալվեմ, բայց կգա ժամանակը, որ մենք հետո մեր առասների համար շատ ենք փոշմանելու, ու իրոք, դա սարերի հետևում չի։ Թե մենք փոշմանելու ենք ուրիշների առասների համար։ Որ դա ասում, դա մեր համար չեմ ասում, այսինքն ասածս… Դե, գիտեք, շատ ծավալի է լինում, երբ որ անցնում են ժամանակները, ու հետո ասում ենք, ախր շատ վատ էր, ախր ինչի սենց եղավ, որ հասանք այս վիճակին։ Դե գիտեք ինչ, երբ որ արդեն կարտերը բոլոր բացվում է, կա սենց մի հատ խաղ, չէ, երբ որ էդի ֆուտբոլից մի քիչ սենց հեռու գնամ, էլի ասենք, երբ որ մարդիկ սկսում են իրար հետ, ասենք, բլոթ խաղալ, երբ որ խաղը վերջանում է, սկսում են իրար հետ խոսալ, չէ, հիմա այդ նույն բանն է լինելու, երբ որ արդեն կգա վերջը, արդեն կարտերը ամեն ինչը կբացվի, արդեն կսկսեն մտածել, որ պետք չէր այտենց անել, պետք էր սենց անել, պետք էր, բայց այդ որոշներն էլ կասեն, ինչի քո անց չտվեցինք, ասենք։ Իսկ դա արդեն շատ ուշ կլինի, որովհետև առանց այնա մենք արդեն շատ ենք հետ եկել։ Իսկ սրանից հետո, որ մենք գնանք, արդեն մեր ֆուտբոլը կմահանա։ Իսկ այդ ֆուտբոլի համար ոչ թե մահացել են, մոռացել են, թաղեն։ Չէ, ես միշտ վերջին քիչ հույսը թողում եմ, որովհետև գիտեք ինչ, ես ինքս, ասենք, 90 թվականից մինչև հիմա 2000, ասենք, այտենց որ վերցնեմ պրոֆեսիոնալ, 30 տարի ֆուտբոլի մեջ եմ, ու ես 14 տարին խաղացել եմ այդ հավաքականում, խաղացել եմ թե Սովետական Միության ժամանակ առաջի լիգայում, բարձրագույն խմբում, ես շատ եմ ցավում մեր ֆուտբոլի համար, բայց ճիշտն ասած, տեղն էլ որ գալիս է, չեմ ուզում մտածեմ ֆուտբոլի մասին, Հայաստանում հենց, ես ինքս ճիշտ է 97-98 թվից գնացել եմ ու մինչև այսօր դրսում եմ, միշտ հա իմ մեջ կա, որ ես վերադառնամ Հայաստան, բայց երբ որ ես գալիս եմ, տեսնում եմ ես ամեն ինչը, մտածում եմ ավելի լավ է ես Հայաստանում ոչ մի ֆուտբոլային ծավալություն չունենամ, քանց թե… Լավ, մի այսպիսի հարց, դուք Պարսկաստանում եք, հարևան երկիր, ինչքան էլ որ այնտեղ կարգ, կանոն, մի քիչ ավելի շատ ֆունդամենտալ իսլամիստական այսպես կանոններ են գործում, չադրա եւ այլն խիստ կանոններ են գործում, այնուամենայնիվ, այսպիսի մի խնդիր կա, մեր աչքի առաջ պարսկական ֆուտբոլը այսպես խոշոր քայլերով գնաց առաջ։
Հենց մենակ եմ փաստը, որ պարսկական ֆուտբոլը վերջին 3 աշխարհի առաջնություններին ներկայացված է եղել իր ազգային թիմով. Բոլորը մտածում են, թե նայեք, իր բոլոր առումներով Պարսկաստանում շատ դժվար է, բայց այնտեղ առաջնություններն անցնում են լեփ-լեցուն. Իրանցակողները լիգա չեմպիոնովի ֆինալ են դուրս եկել անցած տարի Պերսպոլիսը ասիական չեմպիոնների լիգայի Պերսպոլիսը ֆինալում կրվեց ճապոնական թիմին ու ասեմ էդի ինչի վերջին 9 տարում երբ որ Կարլոս Կերուշը աշխատում էր Պարսկաստանում այսինքն ինքն երբ որ եկավ արդեն Պարսկաստանի հավաքականը ինքը իր բոլոր ծրագրերը ներկայացրեց ֆեդերացիային հավաքականի օլիմպիական հավաքականի երիտասարդականի բոլոր տարիքայինների բոլոր ծրագիր այսինքն գլոբալ լայնամասշտաբ ծրագիր դրա հետ մեկտեղ ինքը առաջնությունը նույնպես միջամտել նաև ֆուտբոլային հավաքականության հավաքականությանը այն ժամանակ ինքը երբ որ եկել էր ես հիշում եմ բարձակային խմբում կային 18 թիմ Իսկ առաջի խմբում կային 2014-14 28 թիմ Ինքը կամաս-կամաց թիմերը կրճատեց բարսակային խումբը սարքեց 16 առաջի խումբը սարքեց 18 ամեն տարի 5 թիմ դուրս էին թռնում 2 թիմ մտնում էին տենց կրճատեց որ առաջնությունը ավելի հետաքրքիր լինի դրեց ֆուտբոլիստների լիմիտ Թիմումը բարձրագույն խմբում 3 հոգուց ավել իրավունք չունի խաղալու։ Իսկ առաջին լիգայում ընդհանրապես իրավունք չունի օտար խաղալու։ Եվ դրա հետ մեկտեղ մտցրեց, որ թիմումը անպայման պիտի ունենաս 2 հոգի 17 տարեկան, 2 հոգի 19 տարեկան եւ խաղի ժամանակ պիտի 3 թե 2 հոգի 21 տարեկան ֆուտբոլիստ ու 19 տարեկան ֆուտբոլիստ խաղա։ Այսինքն ինքը միջամտեց եւ իր ծրագրերը տվեց։ Ու այդ ծրագրերը մի քանի տարվա մեջ սկսեցին աշխատել ու իզուր չի որ ասենք Պարսկաստանի հավաքականը 3 աշխարհի խաղերին մասնակցել է ու այս վերջի աշխարհի խաղերին Ռուսաստանում տեսակ իրանք Պորտուգալիայի հետ ոչ ոքի խաղացին որ կարային հաղթեին Մարոկոին կրեցին 1-0 Իսպանիային գոլը խփեցին չհաշվեցին իրանք իրանց գոլը խփեցին իրանք այսինքն հնարավորություն ունեին դաժե ենթակա մի ցույց տվեցին որ իրենք ունեն ֆուտբոլ, ունեն հավաքական, գիտեն ուր են գնում, գիտեն ինչ են անում։ Ու նույն ձեր ասացի նման բարձրակարգ մարզիչ հավաքականում, ակումբներում բարձրակարգ մարզիչ աշխատում են։ Պերսպոլիսը անցած տարի, ինչքան հիշում եմ, ճապոնական թիմի անունը այտենս Կասիմային թե ում չեմ հիշում։ 2-0 ընդեղ պարտվեց ֆինալում 0-0 իր մոտ խաղաց Ասիայում ֆինալի խաղերը 2 հատ են լինում դուրս եւ ներս ու իրանց թիմերը միշտ ասենք եթե ֆինալ դուրս չգան մինչեւ քարտ եզրափակիչ պոլոֆինալ դուրս են գալի վերջի տարիներին այսինքն իրանց մոտ հիմքը դրեց Կերուշը իր գնալուց հետո հիմա որ Պարսկաստանի հետ երբեք այդպես դեպք չի եղել Ասիայում գիտեք, սկզբից իրանք խաղում են թուլ ենթախմբում, հետո դուրս են գալի նոր բան։ Ասենք այն ուժեղագույների ենթախումբը, որտեղ որ լինում է Ճապոնիա, Կորեա, Կատար, Սաուդարաբիա, Պարսկաստանը Կարուս Կերուշի գնալուց հետո ֆուտբոլը այնքան ավարտացել հավաքականը, որ իրանք այդ թուլ ենթախմբից կարող է եւ դուրս չգան։ Այդ ենթախմբում գտնվում է Իրաքը, գտնվում է Պարսկաստանը, ինչքան գիտեմ, մի հատ շատ թուլ թիմ էր, որին 14-0 տունը հաղթեցին հավաքականը, չեմ հիշում անունը։ Եվ ամեն դեպքում Կերուշի ֆակտորը աշխատում է եւ ցույց տվեց, որ իր գալուց ինձանով դու գաք, առանցից չգաք։ Բայց մի շատ կարևոր հանգամանք նաեւ Կերուշի օգնական մենք ունեինք Մենք ունենք կա Մարկար Աղաջանյան։ Եվ կա Մարկար Աղաջանյան, որը նաև մասնակցում էր աշխարհի առաջնությունների, աշխարհի խաղերի մասնակցել 2010-ի համար։ Ռուսաստանում էլ էր, չէ՞ Մարկար։ Ռուսաստանում, այո, այսպես ասած։ Մարկար Աղաջանյան, որը ունի հավաքականների հետ աշխատելու բազմափորձ մարզիչ է, հավաքականների հետ աշխատելու, ինչա ձեզ ինչ է թվում մեր ֆուտբոլային ֆունկցիոներները, որոնք այսպես
խոստացել են, չգիտեմ ում են խոստացել, ոչ հայ ժողովրդին, որ ֆուտբոլը կհանեն այս փոսից, Մարգար Աղաջանյանի մասին մտածել են, չեն մտածել։ Իմ կարծիքով չեն մտածել։ Այդ ոնց մենք գիտենք Մարգար Աղաջանյանի մասին, նրանք չգիտեն։ Ճիշտ ասած Մարգարը հիմա Հայաստանում է։ Դե մենք կփորձենք Մարգարի հետ կապ հաստատել, հրավիրել մեզ հյուր անպայման։ Մենք իրար հետ ամեն օր խոսում ենք, ինքը որ գալիս է այստեղ, մենք հանդիպում ենք, ես գնում եմ ընդդեմ։ Ես նրա հարցազրույցներն եմ նայել, նրա միշտ սերտ կապերի մեջ ենք։ Մարգարը, գիտեք ինչ, ու ինքը շատ լավ տարբերակեր, ասենք, Հայաստանի հավաքականը գլխավորելու։ Համ 3 հատ աշխար, 2 հատ ասիա մասնակցելը, դա արդեն մեծ արդյունք է, կապ չունի դու օգնականն ես եղել թե ինչ։ Բացի դրանից հայ, բացի դրանից, ասենք, հայրենասեր, հայրենասեր, իմ կարծիքով վատ տարբերակ չէ։ Պատրաստ օգնել հայրենիքին։ Պատրաստ է, այո, պատրաստ էր, որովհետև մենք շատ ենք խոսացել ու ինքը իր ցանկությունը միշտ հայտնել է։ Դե փաստորեն մարդը իսպաներեն չգիտեր։ Կարա լինի, չգիտի, լավ անգլերեն է խոսում։ Բայց իսպաներեն չի խոսում։ Կասեմ էսօր դրան։ Թող սովորի, անպայման, թող սովորի։ Պարոն Մխիթարյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, շատ հետաքրքիր զրույց ստացվեց և կարևորը, որ բարձրաձայնվեն թերությունները և ոչ թե լոգ բարձրաձայնվելու, այլ տրվի թերությունների կոնկրետ դիագնոզը, կոնկրետ ախտորոշումը և այդ թերությունները, որ վերացվեն։ Գիտեք ինչ, եթե բոլորը սուս մնանք, թերությունների մասին չխոսանք, ուրեմն դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն ինչ հարթ է, բայց մեզ մոտ հարթ չի։ Սա ինչ որ թերությունների մասին խոսալը չի, սա ուղղակի մենք ուզում ենք մեր ֆուտբոլը, որ բարձրանա, գա բարձր արդյունքի։ Մեզ մոտ ամեն ինչ հարթ էր Ստալինի ժամանակ, մեզ մոտ ամեն ինչ հարթ էր Բրեժնևի ժամանակ, մեզ մոտ ամեն ինչ հարթ էր մինչև 88 թվականի հեղափոխությունը, երբ որ որևէ թերություն չէր մատնանշվում, ամեն ինչ լավ էր, այսքան ուրախ կյանքը մեզ ընկեր Ստալինն է պարգևել, այսպես ասած, եւ եթե մենք այդ տոնայնությամբ էլ շարժվենք, նոր երկեր հորինենք, նոր ուրեմն այսպես բոցաշունչ ելույթներով, միայն ելույթներով սնվենք ու սնենք, մենք կհասնենք այնտեղ, որտեղ դեռ ոչ ոք չի հասել աշխարհում։ Այսինքն ոչ թե կգնանք առաջ, այլ առաջ պորալով ետ-ետ կգնանք, ինչպես ասում էր դասականը։ Եվ տա Աստված, որ որևէ բացի, որևէ թերության մատնանշում երբևէ չդիտվի որպես չարախոսություն։ Այսօր այսքանը, ցտեսություն, մինչ հանդիպում։ 1984 թվականին Bosch ընկերությունը ստեղծում է մարդկոցով աշխատող աշխարհում առաջին էլեկտրական գործիքը։ Գերմանական Bosch ընկերության պաշտոնական գործընկեր Vega.